Berlin-ի տանն է, կարմիր կատիլ ռոտե տրեփշեն։ Ինչ Armenisches Rotes Tröpfchen, Garmisch Katil, Haikagan Garmisch Katil. Alexander Minasyan-ը պատմում է Berlin Art Hotel-ի անցած ճանապարհի, կյանքի կոչված բազմաթիվ նախագծերի ու համագործակցությունների մասին։ Շիրակ տուրի կատալոգներից ու մեր մասին գրված, այդ ադվանսը պատասխանելու հետ կապված է, այս մեր Ավստրիայում մասնակցած Gallery 25-ի արդեն բանն է, Art Expo-ին ենք մասնակցել, որպես հյուր երկիր ու այս էջը առանձին մեզ տրամադրել էին։ Այս ամենավերջի պրոյեկտն է Հեքիաթները Թումանյանի երկլեզու։ Berlin Art Hotel-ում օրը տոնական էր։ Բերլինցիներն իրենց արդեն հարազատ դարձած կառույցի մասին պատմող ֆիլմը սկզբից ցուցադրեցին ու վերհիշեցին անցած ուղին։ Հետո էքսկուրսիա կազմակերպեցին ԶԼՄ-ների ներկայացուցիչների համար։ Գրադարան, զբոսաշրջության կենտրոն, ցուցասրահ ու էլի տարբերվող բաժիններ մեկ հարկի տակ։ Այսպիսին է հյուրընկալ Berlin Art Hotel-ը։ Մենք շատ երկար տարիներ զբաղվում ենք էքսկուրսիաներով, հատկապես Շիրակի մարզում, փորձում ենք զարգացնել Շիրակի մարզի զբոսաշրջությունը, եւ իհարկե կարևոր են մարտաստեղծ ու բնության հուշարձանները, բայց առավել կարևորը մարդն է։ Մեր տուրիզմը, մենք որտեգրել ենք մարտակենտրոն տուրիզմը, այսինքն ամեն ինչ, ամեն իրադարձություն պտտվում է մարտու շուրջը։ Գրադարան այցելում են ինչպես ուսանողներ, քաղաքի բնակիչներ, այլ նաև արվեստագետներ, ովքեր մասնագիտական գրականության կարիք ունեն։ Գաղափարները շատ էին, բայց 90-ականներին ամեն ինչ չէ, որ ստանում էր իշխանության համաձայնությունը։ Բժշկական կառույցի հարևանությամբ ստեղծել հյուրատուն ռիսկային գաղափար էր, նույնիսկ անընդունելի, բայց այն ժամանակ առողջապահության նախարար Արա Պաբլոյանը ընդունում է առաջարկը, պատմում է Ալեքսանդր Մինասյանը։ Եվ անմիջապես համաձայնությունը տվեց ու մենք սկսեցինք կահավորելը, հենց 95 թվականի նոյեմբերից կահավորելը սկսել ենք եւ գրանցման գործընթացը սկսեցինք, եւ սա նամակն է ուղված պարոն Պաբլոյանին, եւ սա արդեն մեր առաջի գրանցման թեստիկն է, 26/02/96, 25 տարի առաջ, այսինքն սա առաջի սոցիալական ձեռնարկությունն է Հայաստանում, որը բարկացում ինչեր մի գործում, զարգանում ու ճողավորվում է, այսել մեր առաջի կնիքն է։ 25 տարի շատ ակտիվ գործունեությունն ու ընտանիքի վերածվող աշխատակազմ։ Սա Berlin Art Hotel-ի 25-ամյա կենսագրությունն է։ Berlin Art Hotel-ի համահիմնադիր Rainer Otto-ն հպարտությամբ ու հուզմունքով է հիշում կառույցի ստեղծման առաջին օրերը։ Berlin հյուրերի տունը դարձավ Berlin Art Hotel։ Անունն ամեն ինչ ասում է, այստեղ արվեստն ու մշակույթը գտել են իրենց տեղը։ Այստեղ են գտնվում Գյումրեցի ժամանակակից արվեստագետների աշխատանքները։ Սա հյուրանոցի համարներին յուրահատկություն է հաղորդում։ Շնորհակալ եմ Berlin-ցիներին եւ մեր բոլոր գործընկերներին։ Այստեղ կարևորում են արվեստն ու արհեստը։ Հյուրատան յուրաքանչյուր անկյուն պատմում է հայի ու Հայաստանի կամ բարեկամ երկրի արվեստագետի արհեստի ու մշակույթի մասին։ 25 տարվա ակտիվ գործունեությունը Բերլինցիները խոստանում են ավելի ճյուղավորել ու զարգացնել։ Հրաչ Սահակյան, Խաչատուր Գևորքյան, այսօր